Շնորհակալություն։ Միանգամից համաձայն բոլոր բանախոսների հետ, այո, մինչ ձեր տված հարցերին անցնելը, թույլ տվեք մի շատ կարևոր մի իրողություն արձանագրենք, որը պետք է ելնենք ամենակարևորը, հա, եւ ժողովուրդը ամենակարևորը դա նկատի ունեմ, մարդիկ ովքեր հիմա մեզ դիտում են, հասկանանք հետեւյալ մի բան, գոյություն ունի 3 իրողություն։ Մի իրողության մեջ ապրում է իշխանությունը, որը, չգիտեմ, կարող է հավատում է դրան, կարող է չի հավատում, հա, որ կարելի է օրինակ հայ ազգի մի մասը հանձնել կոտորման, ի հաշիվ դրան ստանալով այն մի մասի համար կյանքի իրավունք, խոսքը գնում է Արցախի եւ Հայաստանի մասին, այսինքն սպառ շիտակ, որովհետեւ ոչ ոք չի կասկածում, որ եթե հանկարծ Աստված ոչ անի, հա, Արցախը հայտնվի դե յուրը եւ ընդունվի Հայաստանի կողմից դե յուրը Ադրբեջանի կազմում, ապա կամ տարհանում, կամ ոչնչացում։ Երկու երեք հայկը քտնեն ադրբեջանցները, հավատացնում են, դե ցույց կտան եվրոպաներով, հա, պայմանական ցույց կտան, ասեն, տեսեք, ես մեր քաղաքացիներն եմ, բան, բայց ստրատեգիկ դոմինանտը այս գործընթացի դա հայկական տարի, էթնիկ, էթնոքաղաքական տարի, ոչնչացումն է, ոչնչացումն է տարածաշրջանում, միջայլով ոչ ոք հույսեր չփայփայի, որ կարող է Արցախը հանձնելով Հայաստանը ստանա իր համար անվտանգային ինչ-որ երաշխիքներ։ Իսպար մոռացեք, որովհետև գոյություն ունի շատ կարևոր մի գաղափար, ճշմարտություն, ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանի, իրենց պետական կոնցեպտների մեջ, հա, որոնք այլ կամ այս կերպ ձևակերպված են, միջալոց կարող եք ընդհետ 2014 թվականի Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդի դոկտրինը, որը վերաբերում է առհասարակ տարածաշրջանին, որոնք դիտարկում են ձեզ, հարգելի մեզ դիտողներ, ժողովուրդ ջան, դիտարկում են որպես խոչընդոտ երկու պետությունների միավորման, դուք խոչընդոտ եք, ինչ ձեզ հեքիաթ կպատմեն, ինչ ձեզ կպատմեն, չգիտեմ, սկսած Մակրոնով, վերջացրած, չգիտեմ, ով ուզում ա լինի, կապ չունի, դուք Թուրքիա Ադրբեջանի համար խոչընդոտ եք եւ դրա շուրջ կառուցվում է Թուրքիա Ադրբեջանի քաղաքականությունը։ Իր ընդունում է դա իշխանությունը, թե չի ընդունում, ինքն իր դժվար է ասել, որովհետեւ անկանոն եւ կներեք ստիպված եմ այդ որակավորումը տալ, աննորմալ տեսլականը, որ այսօր գերակայում է իշխանության մոտ, ինքը տանում է ոչ թե դեպի աղետ, գիտեմ, հա, սենց վերացական ինչ-որ խոսքեր, այլ տանում է դեպի ֆիզիկական, հայկական, էթնոքաղաքական տարի, կամ դուրսանում, կամ ոչնչացնում, ավելի պարզ ասեմ, եթե ձեզ թվում է, կամ, հա, յուրաքանչյուրին թվում է, որ դա ձեզ անձամ չի վերաբերվում, ապա կարող եք հարցնել Ջերմուկի, կամ Վարդենիսի, կամ Հադրութի, հա, կապ չունի, բնակիչներին, որոնք հավատացնում են ձեզ մի ժամանակ առաջ, օրինակ մի քանի ամիս առաջ, նույն կերպ էին մտածում։ Սա առաջին, երկրորդ, ընդդիմություն, հա, այլ ճիշտ այն մարդիկ, ովքեր համաձայն չեն իշխանության գործունեության հետ։ Ես չեմ գնահատում ընդդիմության քայլերը, բարձրասական կամ դրական առումով, շատ պարզ պատճառով, որովհետև ես էլ եմ հանդիսանում ընդդիմախոսներից այս իշխանության, բայց պետք է նաև փաստել, որ հավաքական ընդդիմությունը չի ստացվում հասցնել մարդկանց գոյաբանական, ամեն մարդուն գոյաբանական վտանգի մակարդակը։ Այսինքն, ենք ինչ էլ հիմա խոսում են, չէ, մարդիկ հավատացնում են ձեզ, մանիտորի մոտ նստած ենթագիտակցության մեջ մի միտք է պտտվում, սա ինչ չի վերաբերվում, սա ինչ չի վերաբերվում, սա ինչ չի վերաբերվում, ուղղակի ա վերաբերվում, և ցավոք այն մարդկանց համար, ովքեր տեսնում են, հա, իրականում այս իրավիճակը, որովհետև գիտեք, թե ոչ թե նույնիսկ ընդդիմություն է իշխանություններին, ոչ, գոյաբանական խնդիր է։ Այո, մենք կարող ենք հիմնավորել յուրաքանչյուրը, հավատացնում եմ ձեզ այստեղ մստասներից, թե ինչ վտանգ է մեզ համար, մեզ ոչ թե ին կամ գործընկերներ, այլ ձեր համար, հարգելի հեռուստադիտողներ, ներկայացնում այն քաղաքականությունը, որ այսօր վարվում է Հայաստանում և Արցախի շուրջ։ Եվ երրորդը, դա մարդիկ, ժողովուրդը, հայերը, բնակչությունը տարբեր կատեգորիաներով կարելի է կիսել, որոնք օբյեկտիվ պատճառներով տարիների վեր այդ տեղեկատվական
մշտական տերորի ենթարկված, որտեղ տեղեկատվական տերորը նաև փոխարինում է հիմնական խնդիրների եւ վտանգների երկրորդական ինչ որ հարցերով եւ որոնց կերակրում են տեղեկատվական որոշակի հոսքերով, ըստ որոնց մարդկանց մեջից հանում են բուն այն հիմնական հենքը, որի վրա ձևավորվում է ինքնապաշտպանական բնազդը։ Դուք նկատել եք, որ մարդկանց մեջից հանել են ինքնապաշտպանական բնազդը, այո, հանել են, եւ մեղադրել մարդկանց չի կարելի, պետք է պարզապես ասել հետեւյալը, կամ կոտորածա լինելու, սա վախենալու, ինչ-որ վախեցնելու խնդիր կանգնած չի, տենց է, հիմա դու տենց է իրավիճակը տարածաշրջանում, կամ պետք է ինչ-որ մի բան փոխվի, այլ այդ ինչ-որ մի բան փոխվելու շրջանակներում կուզենանք հարյուրատ կոմիտե կստեղծենք, կուզենանք հազարը, չգիտեմ, շարժում կստեղծենք, ստեղ ամենակարևորը հասնել ամեն քաղաքացու ինքնապաշտպանական բնազդին, հավատացնում եմ ձեզ, երբ որ քաղաքացու մոտ մեր հարգելի հեռուստադիտողների կամ մարդկանց, ովքեր մեզ դիտում են, արտնանա ինքնապաշտպանական բնազդը, բազմաթիվ հարցեր կընկնեն իրանց տեղը։ Ես հիմա չեմ անդրադառնում աշխարհակաղակական հայ ելևէջներին, պարզապես ասում եմ, սա է այսօր մեր առջև կանգնած խնդիրը, բոլորիս առջև, ձեր առջև նույնպես։ Ինչ վերաբերվում է ձեր հարցերին, ապա կարելի ասել հետևյալը, որ ամենա ինքնասպան քայլը, որը կարելի է անել, դա խրախուսել տարածաշրջանում Հայաստանի եւ Արցախի շուրջ 2020 թվականից հետո, այստեղ ես բանախոսների հետ մի անգամ այն համաձայնում, խրախուսել աշխարհակաղակական կենտրոնների բախումը, որովհետև այն, ինչ այսօր անում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը, դա դեֆակտո խրախուսում է, երբ որ դու չես ձևավորում մի հարթակ, որի ընթացքում այդ իրար կարծես թե հակասող ուժերը ունենան ընդհարություն եւ այդ ընդհարության շուրջ նստես հետները խոսաս։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, մենք գիտենք, որ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները գերլարված են, հասկանալի է, դա չի խանգարում Միացյալ Նահանգներին եւ Ռուսաստանին բավականին արդյունավետ համագործակցել սիրական տրեկում։ Այդ ո՞նց է դա ստացվում, Սիրիայի միջազգում ստացվում է, իսկ չգիտես ինչու մեր տարածաշրջանում պետք է ճակատ-ճակատ իրար բերեն ու հարցեն ու փորձեն մեջտեղը ինչ-որ բաներ գործեն, հա, իշխանությունները։ Ես ձեզ ասեմ մի բան, այն բոլոր գործընթացները Իրան, Ռուսաստան, Արևմուտք, պայմանական սա Եվրոպա, Միացյալ Նահանգներ, բոլոր այդ գործընթացները իրենք այսօր բերում են նրան, որ այդ գործընթացների շուրջ տեղի ունեցող բոլոր կներեք առևտուրը, սենց ասենք, մեր և ձեր քաղաքների, գյուղերի, փողոցների, շենքերի, ի վերջո տների, բնակարանների, ապրումներ, չգիտեմ ոնց հասցնեմ, այս միտքը հաշվին է։ Եվ այստեղ ցավոք Հայաստանի Հանրապետության իշխանությունները ընդունում են կոնֆրոնտացիոն, այսպես կոչված, ուղին, երբ որ աշխատում են ոչ թե ընդհարություն գտնելու համար, տեսեք, սա քննադատություն չի, սա լոգ փաստի արձանագրում է, այլ արճակատման եւ իրար բախելու եւ դրա մեջտեղ ինչ-որ բան ստանալու համար։ Ընդ որում, այո, պան Հովանեսյանը շատ լավ բան ասաց, ազնիվ չեն, այո, ազնիվ չեն, այո, ազնիվ չեն, երբ որ ասում են, որ գիտեք ինչ կա, օրինակ, շատ պրիմիտիվ մի օրինակ, այդ դիտին Սերյանանը բերեց, չէ, իշխանությունների մասով էլ է պան Հովանեսյանը ասում, հա, դերմա ազնիվ լինենք, խոսքը գնում է անցակետերի մասին, կներեք, իսկ իշխանությունը բացատրում է, ինչի օրինակ Ադրբեջանը չի բացում անցակետերը, միակ ձեզ է հարց տվել, իտ ո՞նց է դա ստացվում, հա, արդեն պատրաստ, հա, դե ինչ ասեմ, դե լավ չի, որ պատրաստ է, էդ էլ ասեմ, որովհետև հավատացնում եմ ձեզ, մենք ունենք փորձեր, երբ որ այնիշ մենք տեսնում ենք կամ կարդում ենք, կարող է 2-3 ժամ ընթացքում լրիվ այլ երանգներ ընդունել։ Ինչևիցե, ուկրաինական համեմատություններ, ես առհասարակ աշխատում եմ համեմատություններից հեռու մնալ, որովհետև ամեն տարածաշրջան ունի իր առանձնահատկությունները, բայց չեմ կարող
չի արձանագրել շատ հստակ համակարգ, որը գործում է Ուկրաինայում եւ որը գործում է Հայաստանում։ Դա հա այո, այո, կանադառնանք այդ խոսքին, իմիջիալս նաեւ Իրանի արձագանքին։ Եթե տեսեք ինչ է կատարվում, եթե դու ուզում ես կառավարել մի համակարգ, եթե ուզում են ձեզ կառավարել, հա, հարգելի հերոստատիկողներ, ապա կիրառվում է հետևյալը։ Ամենակարևորը հասարակությունը կիսել, մեկ, հա, վերջաբանով, այսինքն ռուսա մեկ, ամերիկա մեկ, ֆրանսա մեկ, եւ եգիպտոսա մեկ, չինա մեկ, նրան արդեն կան, նույնը ու Ուկրաինայում էր, երբ որ կիսվեց երկիրը փաստացի ռեգիոններով, հա, ռուսա մեկ ռեգիոններ, Եվրոպա մեկ ռեգիոններ, Ուկրաինա մեկ ռեգիոններ։ Ինչ առաջացրեց հասարակության մեջ բավականին լուրջ արճակատման պոտենցիալ, որը դե ինքը շատ երկար եւ մեծ խոսակցությունն է եւ համակարգ ինքը շատ բարդ է, այսօր կարծում եմ այն առիթը չի, որ ասենք երկար, հա, ինչ որ տես պատմենք, բայց համենայն դեպս նույնը կատարվեց մեզ մոտ։ Դուք նկատել եք, որ դիսկուրսը ռուսամետ եւ արևմտամետ ինքը չի գալիս այն կիզակետին, հայամետ կոպիտ ասած։ Իսկ այն հայամետության մասին ախր խնդիրը նա է, որ դրա մասին խոսք չի դնում, ինչի համար, որովհետև հայակենտրոն կամ հայամետ տեսլականը շատ պրագմատիկ է։ Այ օրինակ, էլի ստիպված են մեզ վերեմ պան Հովանեսյանին, ասում է, հիմա ինչ ընդ է, Մակրոնը կգրի իրա Թվիտերում, գիտեմ Բայդենը ինչ-որ բան կհայտարարի, կոնգրեսականները դուրս կգան անպատվոր հայտարություններ, կան այն գործունեության փաստեր, փաստ համարում եք, արևմուտք առնում է գազոնը, մեկ, երկրորդը, Եվրոպան, հարավային Եվրոպան կախվածություն ունի ադրբեջանական գազից, արդեն իսկ ունի կախվածություն, եւ ամենակարևորը, ինչի մասին չի խոսում, Հայաստանի անվտանգային համակարգի ամենակարևոր հենասյուներից մեկը ռուսական բազան եւ Արցախում տեղակայված ռուս խաղապանները այսօր մնացել են ուշադրություն միակ գործոնը, որը այս կամ այդ կերպ թույլ է տալիս բալանսավորել իրավիճակը, կարճաժամկետ առումով, ընդգծում եմ, կարճաժամկետ, վաղը կարող է վիճակը փոխվի։ Եվ այս ամենի մեջ, երբ որ ասում ես, միանգամից նկատել եք, յա, դու ռուսամետ ես, կամ յա, ոնց թե դու արևմտամետ ես, կամ դու, այսինքն հիմնական թեզավորումը, որը պետք է մեզ համար բոլորիս լինի հիմք, որ մենք հասկանանք, կոպիտ ասած, այն որ ասում է չորը թացից տարբերենք, ինքը իսպար վերացում է եւ բերում է հուզական որոշակի թեզավորում, սա էլ է տեխնոլոգիա, նույն է տեխնոլոգիաները օգտագործվում, որոնք թույլ չեն տալի, որ մենք բոլորս եւ դուք առաջին հերթին հասկանանք ինչ է կատարվում։ Եվ այո, հայամետ, հայակենտրոն, ինչպես ուզում եք, Հայաստանա մետ, Արցախա մետ, ինչպես ցանկանաք այդ որակավորումը տալ, այդ տեսլականի ձևավորումը չկա, կարող է հարցակել, իսկ ո՞վ է մեղավոր, բոլորս են մեղավոր, որովհետև բոլորս նկատուչում եմ այստեղ, ոչ միայն այստեղ նստածներին կամ ոչ այստեղ նստածներին, այլ բոլոր այն ուժերը, մարդիկ, կապ չունի, իշխանա մետ են, գիտեմ, ընդդիմա դիր են, ոչ մի բանա մետ են, ընդհանրապես դա կապ չունի։ Մեր մեջ, ասես մի, նույնիսկ քաղաքագիտական տերմին կա, կոչվում է պարազիտար տեսլակը։ Երբ որ հասնում են մի հասարակությունը մի վիճակի, երբ որ ինքը իր ուժերի վրա չի հենում, այլ միշտ մանակալի փրկող, ով պետք է իր տեղը կրվի, ով պետք է իր տեղը տունը պահի, ով պետք է իր տեղը, չգիտեմ, սահման պահի, եւ այս պարազիտ, եւ այս պարազիտար տեսլականը ինքը նաեւ Ուկրաինայում է շատ ակտիվ ներքծվում, շատ ակտիվ, եւ այն ինչ մենք տեսնում ենք Ուկրաինայում, ինքը, ես ձեզ ասեմ, դե լավ, sense ձևակերպեն ուկրաինական կամ եվրոպական ճակատը, ինքը ինչպես ասացի, բավականին մեծ առանձնահատկություն ունի, հասկանալի պատճառներով, մի քանի տասնյակ միլիոն բնակչություն, ահա որ մեծ տարածք, ես Հայաստանին ավելի շատ վտանգում եմ նիգլիբիզացիայի մեջ եմ տեսնում, սիրիացման մեջ, դա ավելի տես, ինքը շոշափելի է տեսանելի վտանգ է, եւ իմ խոսքի վերջում կոչեմ անում հետեւյալը բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր մեզ դիտում են, եթե դուք ունեք սկզբունքային որոշում, օրինակ ոչ մեկին չհավատալ ոչ ընդդիմությանը, ոչ իշխանությանը, ոչ այն մարդկանց, ովքեր
իշխանության դեմ են խոսում ոչ այն մարդկանց, ովքեր պրոիշխանական դիրքեր ունեն, հավատացեք ձեզ, ձեր տրամաբանությանը, ձեր տեսլականին, ձեր կարդացածին, ձեր տեսածին, եւ հավատացնում եմ ձեզ, երբ որ դուք ձեզ կհավատաք, ամեն ինչ կգա եւ կկանգնի իրապես։ Եվ խոսքի վերջում նույն դիտորդների մասով։ Եվ նաև դելիմիտացիա դեմարկացիայի մասով հիշեցնեմ հարգելի կոլեգաներ, որ ամսի 31-ին հոկտեմբերին Բրյուսելում է անցկացվելու դելիմիտացիա դեմարկացիան, որը կրկին տարգետավորված որոշակի հակասություն առաջացնելու քայլը Ռուսաստան եւ Արևմուտք այդ բախման ներքո։ Եվ այսօր աճիշտները 3 Իրանի բարձրաստիճան պաշտոնյաները ինձ թե ռազմական ուղղության խոսքը գնում է Իրանի իսլամական հեղափոխության պահապանների բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարություններին եւ սենց ասենք աշխարհիկ իրենց արտգործնախարարության հայտարարությունը ցույց տալու հայտարարություն են արել եւ դա Ադրբեջանի արտգործնախարար Ջեյրուն Բայրամովի հետ զրույցից հետո Աբուխայանը որ խոսացել է Իրանի արտգործնախարարին դիտեք ինչ են ասում Ասում են հետևյալը, որ Իրանը ոչ մի դեպքում չի հանդուրժի ոչ ռեգիոնալ պետությունների ռազմական տեղակայմանը կամ ազդեցության ավելացմանը, ինչ է դա նշանակում, դա ուղղակի մեսիջը մեր իշխանությունների, որ ես ինչ չկանում, ես ինչ չկանում, ստեղ դիտորդների խնդիրը չի, ստեղ խնդիրը նաև, որ դիտորդները ես ավելի քան համոզված եմ առաջին քայլն են, այդ գլոբալ արևմուտք արևելք արճակատման ավելի թեժացմանը Հայաստանում եւ Արցախում ոչ թե մեծ սահմանների շուրջ, բան չէ, դա եկել արդեն, սա է խնդիրը։ Մեր տներում